Բարև։ Ողջույն, Լիլիթ։ Ողջույն։ Ինչպե՞ս ես։ Լավ, մերսի։ 70 հարց ունեմ քեզ։ Okay։ Պատրաստ ես։ Պատրաստ եմ, համեցեք։ Ինչ ես արել քորվա առաջին 30 րոպեների ընթացքում։ Արտնացել եմ երեխաներին նախաճաշը պատրաստել։ Ամենաշատը ուրախ ես երբ։ Ընտանիքիս հետ։ Ո՞վ է քեզ ներշնչում։ Ծնողներս։ Իսկ հիմա էլ են իրանք ներշնչում, թե ինչ մարդ։ Այո։ Ինչ ես անում ամեն առավոտ։ Երեխաներին պատրաստում եմ դպրոց ու ես գնում գործի։ Ինչն է քեզ անկողնուց անում։ Երեխաներս։ Քո հորոսկոպի նշանը։ Cancer։ Որն է քո հորոսկոպի ամենաբնորոշ գիծը։ Մուրի։ Տան մեջ որն է քո ամենասիրելի անկյունը։ Երևի խոանոցը։ Իսկ ինչից ես վախենում։ Մահից։ Ինչն ես Կալիֆորնիայում ամենաշատը սիրում։ Եղանակը։ Որն է ամենահայկական բնորոշող գիծը։ Ճաշերը։ Եթե ունես ազատ ժամանակ, ինչով ես զբաղվում։ Գիրք եմ կարդում։ Իսկ ինչպես ես լիցքաթափվում։ Գինիով։ Ինչն է լցնում քո օրը։ Երեխաներս եւ գործս։ Իսկ ինչն է քեզ գրավել դիմահարդարման ոլորտում։ Իմ հաճախորդները։ Լիլիթ, դիմահարդարման բրենդ ունենալը շատ տարբեր է Disney-ին ֆինանսական վերլուծաբանդիներից։ Ինչպես կմեկնաբանես դա։ Միշտ սիրել եմ ես։ Հրաշալի։ Լիլիթ, LC Cosmetic բրենդի հիմնադիրն ես։ Որն է աշխատանքային ամենամեծ դժվարությունը։ Խորուր տվող չկա։ Որքան ժամանակ ես անցկացնում օրական Instagram-ում։ Երևի 1-ից 2 ժամ։ Դու ունես ավելի քան 960,000 հետևող։ Ուհ։ Ինչ զգացում ես դա։ Իմ համար նորմալ է, իմ կյանք ապրում եմ, ոնց որ միշտ։ Կաշխատում ես սոցցանցերում հրապարակելուց։ Չէ։ Իսկ մեկնաբանություններ կարդում ես։ Այո։ Իսկ ինչպես ես վերաբերվում բացասական մեկնաբանություններին։ Ուղղակի բանիտեղ չեմ դնում։ Որն է ամենախենթ բանը, որ երբ է արել է երբ է Հաճախորդներ ունեմ, որ աշխարի ամեն տեղից եկել են, որ իմ հետ հասովորեն։ Ինչ գիտեն քո մասին հետևորդները։ Երևի, որ շատ բան չգիտեն, բայց երևի մի բան, որ ծերերի շենք եմ աշխատել։ Քո ոճը մեկ բառով։ Պարս։ Ինչն ես ամենաշատ օգտագործում զգեստապահարանից։ Leggings։ Որն է ամենաթանկարժեք, իրը, որ երբ է գրել։ Երևի հարսի շորը։ Ո՞վ է ամենաոճային անձը քեզ համար։ Վիկտորիա Բեքհամ։ Բարձրակրում թե տափակ։ Բարձրակրում։ Ամենաթանկարժեք գնումը։ Բիզնեսըս։ Որն է գեղեցկության քո չափանիշը։ Նաշոն։ Առանց որ դիմահարդարման միջոցի չես կարող օրը անցկացնել։ Դուշ։ Գեղեցկության լավագույն խորհուրդը։ Լինել ոնց որ կաս։ Շրջնակի նախընտրելի ունը։ Նոր։ Հիմա հարդարման քո ոճը, մեկ բառով։ Պարս։ Շեշտ աչքերին, թե շուրթերին։ Շուրթերին։ Որտեղ ես սովորել անել դիմահարդարում։ Դպրոց եմ գնացել, բայց երևի ավելի շատ ինքս ինձանով եմ սովորել։ Լիլիթ, ապագայում դիմահարդարման ոլորտը տեսնում ես։ Ինձ թվում է պարզ է լինելու։ Ո՞վ է որ առաջինը հավատաց քո տեսիլքին։ Հայրս։ Լիլիթ, որն է կատարյալ դիմահարդարման բանալի։ Skin care։ Շնորհավորում եք ձեր essential ապրանքանիշի կապակցությամբ ձեզ։ Ինչ է ձեզ ոգեշնչեց մաշկի խնամքի միջոցներ ստեղծել։ Հաճախորդներս։ Որն է ձեր ամենասիրելի հակատարիքային հակը։ Շատ ջուր խմելը։ Ինչն է ձեր երեխաներին ամենաշատը հետաքրքրում այս պահը։ Երևի իրանց խաղալիքները։ Որն է լավ ծնող լինելու քո գաղտնիքը։ Համբերություն ունենալը։ Միքին կարինա, իսկ որն է լավ ծնող լինելու ձեր գաղտնիքը։ Նվիրված մայր լինելը։ Լիլիթ, որն է ամենակարևոր արժեքը, որ ցանկանում եք ձեր երեխաները ունենան։ Լավ մարդ լինելը։ 4 երեխայի ակնկալություն ունեք։ Ոչ։ Ասա այն հատկանիշը, որ ամենաշատն ես սիրում ամուսնուդ մեջ։ Պարզությունը։ Լիլիթ, դուք ծանոթացել եք 2013 թվականին։
ինչպես զգացիք, որ հենց ինքն է։ Ուղղակի գիտեի։ Տիկին Կարինա, այո, ինչ մտածեցիք, երբ առաջին անգամ տեսաք Լիլիթին։ Մտածեցի, չէ, ուղղակի զգացի, որ հենց ինքն է, որ կա։ Հրաշալի։ Լիլիթ, քո առարկներից ինչն է ամենաշատը զայրացնում ամուսնուդ։ Մուրինս։ Իսկ ո՞րն է ամենալավ նվերը, որ նա արել է ձեզ։ Մեր երեխաները։ Երբ փոքր էր, երազում էիր, որ մեծ ընտանիք ունենալ։ Եթե կարողանաս, երբ գնաս ժամանակի մեջ, ի՞նչ խորհուրդ կտաս Լիլիթին։ Համբերություն ունենալը։ Լիլիթ, ամենամեծ ձախողումը։ Բոլորը դասեր են եղել։ Ի՞նչ տվեց քեզ այդ Լիլիթին։ Opportunity։ Եթե կարողանայի ընտրել ոչ կամ կյանքից հեռացած որևէ մեկի հետ, ով կլիներ նա։ Oprah։ Որն է վերջին տեսած ֆիլմը, որ ստիպեց ձեզ լաց լինել։ Շատ TV չեմ նոմ, չեմ կարասեմ։ Երբ ես վերջին անգամ ընդհանրապես լաց լինել։ Երկու շաբաթ առաջ։ Որն է եղել քո կյանքի ամենատխուր օրը։ Քազինիս կորցնելը 29 տարեկան։ Ում եք զանգում, երբ կյանքի խորհրդատվության կարիք ունեք։ Հայրիս։ Որն է ամենաօգտակար խորհուրդը, որ ձեր հայրը ձեզ տվել է։ Համբերություն ունենալը։ Ինչն ես ամենաշատը սիրում Հայաստանում։ Քաղաքը։ Լիլիթ, իսկ ունես հարկավոր տաղան։ Չեմ կարծում։ Որն է ամենատարօրինակ բանվասանք, որ երբ է լսել քոնս։ Երևի որ քիթս արել եմ։ Ինչի մասին ուզեիր միլել։ Ուզենամ լինեմ այն, որ միշտ երազել եմ, որը որ մեծ ընտանիք ու առաջը դիմել կյանքում։ Հրաշալի, իսկ որն է քո խորհրդային մարդուն, ով ընտրել է քո ճանապարհը։ Համբերություն ունենալը եւ չշեղվելը։ Եվ ամենադժվար հարցը։ Մեր գնալուց հետո ի՞նչ ես անելու։ Երևի ճաշ եմ եփելու։ Հրաշալի։ Հարցերն ավարտվեցին։ Շնորհակալություն անգեր։ Մերսի դեզանից։ Ստեսում։ Ստեսում։